Ինչի է ստացվում այն, ինչի համար Փաշինյանը նախկինին մեղադրում էր, շատ ավելի մեծ մասշտաբներով հիմա ինքն է անում։ Բռնաճնշումներ, ընտրությունների կեղծում։ Ինքը միտը թուրքա-ադրբեջանական հպատակը։ Նացի դեզարայ։ Հա, չի կարելի, դա քաղաքականության այդ մոմենտը դա ճիշտ է անում։ Մարդկանց բռնում են ազում բերթեր ինչի համար։ Ասեք որպես ինչ, եթե ես եմ, դու ես եմ, մեկն այ մյուսն ասեք ընտրյալները մեկ եք, թող ազատության մեջ մնան, այ մեկը իր խոսքը ազատությունը ինի։ Յանի ki իր օրոք այս 8 տարվա մեջ էին որը մի գործողություն կարացել է կատարել, նորմալ։ Ճանապարհ եմ ցարկում, այն եմ անում, մանկապարտեզ եմ ցարկում, դպրոց եմ ցարկում, դա ոչ մեկին չի հետաքրքրում։ Ամենակարևորը այնա որ սահմանը պետք է պինդ լինի։ Բանակը մեջքը կոտրեց, ամեն ինչը կոտրեց։ Այն նախկիների օրոք ավելի լավ է եղել, քան հիմա։ Առանց մեղադրանքի, առանց որ եթե մեկը իր հանդեպ ուզում է խոսք ասի, դրանց բակալում խի, դա օրենք է, չէ։ Ապորինի է, տանք լրիվ ապորինի է։ Ոչ միայն ճիշտ չի անում, այլ դատապարտելի է։ Ինչի։ Որովհետև մարդկանց բռնաճնշումով է տեսել, որ գողելի լինի։ Կարելի է այնպես անել, որ մարդկանց արժի համակարգը վերականգնվի, ոչ թե բռնաճնշումների դիմել իր ասածը անցկացնելու համար։ Նախկիները ինչ էլ արել են, զատո երգիր են պահել։ Երբեք չի եղել, որ վախենան իրանք ադրբեջանցիներից, երբեք, բայց հիմա յուրաքանչյուր հայ մարդ վախում է ադրբեջանցուց, որ ադրբեջանցին միազն ասել ես փխք ինքը փախել է, չի իմացել ինչ է նշանակում, իմաստը դաժե չի իմացել, հասկացար, բայց իրանք նենց հարեցին, որ ադրբեջանցիները մի փխկը իրանց փխկը տեղափոխվեց մեր վրա։ Ինչի մասին է խոսքը։ Խոսքը գնում է մի երկրի կործանման, որը դարերի շարունակ ապրեց, մնաց մի պոպոքի չափ, եւ էդ էլ աննամոթի նման կպցնենք, դոշերներս մանկանք։ Դա ինչի է նման։ Մարդիկ պիտի հասկանան, սա շատ սխալ էր, շատ սխալ։